Փառք Տիրոջ, եղբայրներ, քույրեր ջան։ Շնորհակալ ենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսից իր հավիտենական սիրո համար։ Այն հավիտենական սերը, որ մեր գաղափարից շատ անգամ դուրս է, եղբայրներ, քույրեր։ Ուղղակի մենք լսում ենք, արտահայտվում ենք, բայց հասկանալ, ես կարծում եմ, դա մարդու խելքից դուրս բան է, եթե Սուրբ Հոգին չբացի դրա ամբողջական խորհուրդը մարդու կյանքում։ Շնորհակալ ենք, Տերը օրհնի։ Ես, ինչպես եղբայրն ասեց, սրտանց գոհություն եմ հայտնում Աստծուց ձեր համար էլ, եղբայրներ, քույրեր ջան, ձեզանից, ձեր աղոթքների համար, այսօր որ իրապես ձեր առաջ կանգնած եմ, սա Աստծո ողորմությունն է, մեր բոլոր եղբայրների, քույրերի աղոթքի շնորհիվ է։ Փառավորվի Աստված։ Մի քանի օր առաջ մեր մոտ մեկը կար, տենց գնացել էր, նույն վիրահատությունը արել էր, 10 օրից հետո մահացավ։ Սիրելի քույրեր, եղբայրներ, որևէ մեկը այսօր գարանտ չունի, որ իր հետ չգիտեմ ինչ կարա լինի, եթե անգամ մեծ վարպետ, բժիշկ, պրոֆեսոր, համենայն դեպս ժողովրդական խոսքով ասում է, որ մարդու եղունգի տակ շունչ կա։ Եթե այդ թելը Աստված կտրել է, որևէ մի գիտնական ու պրոֆեսոր չի կարա դրա վերականգնումը տեղավորի ու մարդը ապրի, բայց եթե Աստված չի կտրել այդ արծաթե թելը, մարդը պիտի ապրի, որովհետև մեր ապրելու որոշումը երկինքն է ասում, մենք չենք որոշում։ Մենք մարդիկս ուղղակի գիտենք, այս վերջերս մի հատ աղջիկ, մուսուլման աղջիկ, վկայություն էր տալի, տենց լսում է իր վկայությունը, մերն ասում է, որ դու քրիստոնյա ես դառել, ես քեզ հետ խնդիր կունենամ։ Ասում է, ոնց գիտես, մայրիկ ջան։ Դե ասում է, ուրեմն դու ինձ հետ խնդիր կունենաս։ Ասում է, էդ էլ դու նայի։ Ի վերջո ասում է, գիտես ինչ, բեր ես մահանամ, իմ մահից հետո նոր դու քրիստոնյա կդառնաս։ Աղջիկն ասում է, մեր, ով գիտի, գարանտիա ունի, թե որս շուտ կմահանանք։ Ես ինչքանով վստահ լինեմ, որ քու ասածի պես կարա լինի։ Տերը օրհնի, մենք այսօր բոլորս էլ օչերետում կայնած ենք, բայց չգիտենք որս որից հետո ենք։ Սա Աստծուն տրված, Աստծուն վերաբերվող խորհուրդներ են, որ մենք շատ հաճախ չենք պատկերացնում։ Տերը օրհնի, քույրեր, եղբայրներ ջան, ուզում եմ կարդալ Առակաց 9-րդ գլուխը, առաջի խոսքը, եւ ես սրա մասին մի փոքր ուզում եմ կիսվեմ, քույրեր, եղբայրներ, բոլորս ունենք դրա կարիքը։ Սա մեր կյանքում, ասեմ, որ 92-3 թվականն էր, երբ որ ես կարդացի Աստվածաշունչը, եւ այս համարը ինձ համար միտքս եկավ, այդ համարը ես շատ մտածեցի։ Եվ ինչքան անգամներ կարդացել եմ Սուրբ Գիրքը, որևէ մի տեղ այդ համարի պատասխանը չեմ գտել։ Ինչի չեմ գտել, ոչ թե չկար, չեմ գտել, այլ Տերը չէր բացել։ Դրա ժամանակը չէր, որ ես հասկանայի։ Այդ համարը սա է. իմաստունը իր տունը շինեց եւ իր յոթը սյուները կանգնեցրեց։ Իմաստունը իր տունը շինեց եւ իր յոթը սյուները կանգնեցրեց։ Ես մտածում եմ, այդ յոթ սյուները որտեղ են, որն է այդ յոթ սյուները, կա այդ յոթ սյունը, բայց չգիտեմ որն է։ Թեև երբ որ հիշում եմ, առաջի անգամ հասկացա, որ Սուրբ Գիրքն ասում է, եկեղեցին երկնքի ու երկրի սյունն է, սա ինձ բավականին մեծ բան տվեց, որ սյան արժեքը շատ թանկ է, որ ես ու դու հասկանանք։ Նաև եկեղեցու համար խոսում է եղբայրների համար, որ նրանք եկեղեցում սյուներ են։ Այսինքն, այս մարդկային տեսանկյունից, մարմնավոր հասկացողությունից սա պատկերացնում եմ, հասկանում եմ, որ եղբայրներ են այդ ծանրությունը քաշողը, տանողը այդ սյուները։ Բա այս սյուները որոնք են, եղբայրներ, քույրեր, այս ինչ սյուն է։ Եվ երբ որ այսօր նստած էի, Հովիկ եղբոր հետ խոսում էի մի հարցի շուրջը, ասեց, որ այս շենքը սարքված է սյուների վրա, սյուների վրա, այսինքն պատերը այդքան էական նշանակություն չունեն։ Նրանք այդքան մեծ դեր չունի այս շենքի համար։ Ստեղ սյուներ կան, որոնք ամբողջ շենքը այս սյուներն են պահում։ Սա իրականություն է, շինարար եղբայրները սրանք շատ լավ գիտեն, շատ լավ հասկանում են սյուների հեղինակությունը, սյուների մեծությունը։ Հիմա այստեղ Ավետարանը մեզ խոսում է, որ սրանք շատ կարևոր բան է, այդ սյուներ հասկացողությունը մեր կյանքում ո՞րն է, եղբայրներ, քույրեր, ինչ սյուներ Աստված ի նկատի ունի։ Եւ այդ օրերին հետաքրքիրը նրանում էր, որ երբ որ տանը պառկած էի, տենց այս վերջին ժամանակներում հաճախ զանգում էր մեր Գևորգ եղբայրը Ամերիկայից, տենց զրուցում էինք, խոսում էինք եւ մի օր ինձ հարց տվեց։ Ասեց. «Եղբայր ջան, կարդացել ես Պետրոսի, երկրորդ Պետրոսի առաջի գլուխ 5-րդ խոսքից»։ Ասի. «Շատ լավ գիտեմ, Գևորգ եղբայր, այդ տեղ իմ համար շատ թանկ տեղ է, շատ կարևոր տեղ է, եւ ես դրա մասին շատ եմ մտածել։ Հիմա շատ մտածել եմ, բայց չեմ հասկացել, որ այդ յոթ սյուները տեղ է թաքնված։ Շատ լավ անգիր էլ գիտեմ այդ տեղերը, բայց դրա արժեքը, որ իրապես դա է, ես սա չէի պատկերացնում»։ Ու ասեց, ես իմ մեջ ծիծաղեցի, ինչի ծիծաղեցի, որովհետև այդքան տարիներ ման ես գալի ու չես կարող գտնես, եւ եղբայրը հուշեց, մի անգամից միտքս եկավ։ Տերը օրհնի, եղբայրներ, քույրեր ջան։ Սա շատ կարևոր է մեր կյանքում, եւ երբ որ կարդացինք այդ տեղը, մի անգամից մի հատ մեծ գիտություն բացվեց իմ համար, մի հատ մեծ կարևորություն բացվեց ինձ համար, եւ դա ուրախացել է, ես շատ ուրախացել եմ, որովհետեւ դրա մեջ նաեւ շարունակություն հասկացա։ Եփեսացիների 4-րդ գլուխ 11 խոսքից սկսեցի հասկանալ, հիշեցի այդ տեղը ու հասկացա մի կարևոր բան, որ մեր կյանքում ամեն մի սյունը իր դերը ու նշանակությունը ունի, բայց որ սյուների հերթականություն իր դերը նշանակություն ունի, սա ես այդքան չէի պատկերացնում, եղբայրներ, քույրեր։ Հիմա կարող է իմ համար ժուժկալությունը շատ կարևոր հատկանիշ է, գիտությունը շատ կարևոր հատկանիշ է, եղբայրասիրությունը, տարբեր բաներ, բայց որ սրանք հերթականություն ունեն, սա մեր կյանքում շատ մեծ կարևորություն է, եւ սրա վրա ես ու դու պիտի նստենք ու մտածենք։ Կարդում եմ այդ տեղը, քույրեր, եղբայրներ ջան, գրված է. «Եւ այս բանի համար բոլոր ջանքերնիդ դրած ձեր հաւատքի վրա առաքինություն ավելացրեք, առաքինության վրա գիտություն ավելացրեք, գիտության վրա ժուժկալություն, ժուժկալության վրա համբերություն, համբերության վրա աստվածպաշտություն եւ աստվածպաշտության վրա եղբայրասիրություն, եղբայրասիրության վրա սեր»։ Հիմա ես ու դու կարող ենք մտածել, ասենք, Աստված սեր է, չենք շփոթվի, ճիշտ է ասում։ Բայց սեր հասկացողությունը միայն այդ մի գաղափարը չի, մի խոսք չի, որ մենք ասենք Աստված սեր է եւ սրանով վերջացնենք։ Սիրո մեջ Կորինթացիների 13-րդ գլուխը շատ հետաքրքիր հատկանիշներ է ներկայացնում, սերը ինչպես է ալնում։ Սեր ասելով նա չի, որ ես քեզ սիրում եմ, ես քեզ հետ մտերմություն եմ անում, այսինքն սիրո նաև իր կողքին արտահայտություններ կա, բնություն կա, որ նրա միջոցով է արտահայտվում քո ուզած սերը եւ քո հասկացած սերը, սիրելի եղբայրներ, քույրեր։ Տերը օրհնի, ուրեմն ինքնաբերաբար նաև խոսում է, որ կատարելության կապն է սերը, այսինքն այդ ամենը միասին է դառնում սեր, եղբայրներ, քույրեր։ Դրա համար ես ուզում եմ, չգիտեմ ով ինչպես կարա ընդունել, ով ինչպես կարա պատկերացնել, բայց շատ կարևոր սյուն եմ համարում առաքինությունը։ Առաքինությունը մեր կյանքում շատ մեծ զորություն ունի, շատ մեծ կարողություն ունի։ Ուրեմն, երբ որ Պետերբուրգում էի, մի օր պաշտամունքի ժամանակ, սերտողության ժամանակ, այս թեմաներից էինք սերտում, եւ ես ման էի գալիս այդ բառը, առաքինի բառը, որ գտնեմ ռուսերեն Աստվածաշնչի մեջ, ու չգտա։ Ռուսերեն Աստվածաշնչում առաքինի հասկացողություն չկա գրված։ Այնտեղ գրված է добродетель, բարեգործ։ Իսկ բարեգործը առաքինի չի։ Առաքինի բառն ու բարեգործ բառը, դրանք խիստ տարբեր բառեր են։ Մենք մի մարդու չենք կարա ասենք, եթե ինքը մի փոքր համեստ է, խոնարհ է, չենք կարա ասենք այդ մարդուն առաքինի է։ Առաքինի հատկություն կա մեջը, բայց առաքինի հասկացողությունը սկի նման չի։ Հələ այդ անձնավորության ոտքը մի փոքր տրորի, մազոլին կպի, իր առաքինությունը կվերանա եւ ամեն ինչ սաղ կխառնվի։ Նշանակում է առաքինի հասկացողությունը ուղղակի ժամանակի պատճառով, եղբայրներ, քույրեր, չեմ ուզում շատ մանրանամ, բայց առաքինության հետևանքով, առաքինության հետևանքով մենք կարող ենք շատ բաների հասնենք։ Օրինակ, եթե իմ կյանքում առաքինությունից առաջ հավատքի վրա գիտություն դրվեր, եղբայրներ, քույրեր, գիտությունը ավետարանն ասում է սպանում է մարդուն։ Գիտությունը կսպանի մարդուն, գիտությունը բավականին լուրջ վնասներ կարա տա, շատ խնդիրներ կարա առաջացնի մեր կյանքում։ Այսինքն ժուժկալություն, առաքինությունը դա մի զորություն ունի, որ գիտությանը խոնարհեցնում է, գիտությանն ասում է տեղդ խելոք մնա, մի շարունակի, մի ավելորդ քայլեր անի, քո գիտությունդ մի օգտագործի, առաքինությունը, շատ ներողություն խոսքիս համար, մեր կյանքում տորմուզ է։ Շատ հարցերի համար լուրջ տորմուզներ է ինքը։ Առաքինությունը շատ հարցերում մեզ կանգնացնում է, մեզ սպասել է տալիս, մեզ համբերել է տալիս։ Այսինքն ամեն քայլում առաքինությունը, հավատքի վրա եղած առաքինությունը մեզ սովորացնում է ճիշտ իր վիճակին լինել, ինչպես ավետարանն է ուզում։ Քույրեր, եղբայրներ, մենք կարդում ենք առաքինի կնոջ մասին, բայց ուզում եմ ասել նաև այս դեպքում առաքինին դեռ միայն չի նշանակում, որ քույրիկին է վերաբերվում, կնոջն է վերաբերվում։ Ցանկացած մարդ կարող է լինել առաքինի։ Եվ այդ առաքինությունից հետո, բոլոր հատկանիշներից հետո, տեսեք Սուրբ Գիրքը մեզ ուր է մղում։ Քանի որ այս բաները ձեր վրա կան ու կգտնվեն ու կաճեն, պարապ եւ անպտուղ չեն անե ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճանաչելու մեջ։ Բայց որուն քով, որ այս բաները չկան, նա կույր է ու կարճատես, որ մոռացել է իր առաջվա մեղքերէն մաքրվելը։ Ասոր համար, եղբայրներ, ավելի ջանք ըրէք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատեք, վասն զի այս ընելով բնաւ պիտի չընկնեք։ Ուրեմն, այստեղ Սուրբ Գիրքը մեզ ներկայացնում է, որ իրական լուրջ քրիստոնյա հավատացյալ հոգևոր մարդ դառնալու համար այս հատկությունները շատ կարևոր են մեր կյանքում։ Այս բնությունը շատ կարևոր է մեր կյանքում մեզ հասցնելու այդ կարգավիճակին։ Դրա հետ զուգահեռ, քույրեր, եղբայրներ ջան, ուզում եմ կարդալ Եփեսացիների 4-րդ գլխի 11 համարից։ Մեզ սա բոլորիս հայտնի, բոլորս շատ լավ գիտենք այս համարների մասին, սրա երևակայի բոլորս էլ անգիր գիտենք սրա տեղը, որը շատ մեծ նշանակություն ունի։ Բայց ուզում եմ սրանք մենք իրար հետ կապենք, այդ յոթ սյուների հետ կապված, դրա արդյունքի հետ կապված, տեսնանք, որ նպատակը որն է։ Եւ ինքը մեկ քանիներին տվեց առաքյալներ լինելու, մեկ քանինին մարգարեներ, մեկ քանին ավետարանիչներ, մեկ քանին հովիվներ ու վարդապետներ, սուրբերի կատարելության համար, պաշտոնի գործին համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչեւ ամենքս էլ հասնենք հաւատքի, Աստծո որդիների ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ ըլլալու, Քրիստոսի լման հասակ չափը ունենալու։ Կատարյալ մարդ։ Եղբայրներ, քույրեր, ուրեմն կատարյալ մարդ լինելը մեր կյանքում շատ կարևոր է։ Ճիշտ է։ Խոսում ենք, ով որ Տիրոջ անունը կանչի, պիտի փրկվի։ Համամիտ եմ։ Այդ մարդը իր կյանքում վերջի ժամին Տիրոջ անունը կանչեց, փրկվեց։ Ես դեմ չեմ սրանում, բայց ուզում եմ նաև մի հատ մեր մտքերի մեջ մի կարևոր միտք արտահայտենք, իմանանք։ Հավատացյալը մեկ մարդ է, հոգևորը մեկ մարդ է։ Դրանք տարբեր մարդիկ են։ Ստեղ բոլորս նստած հավատացյալներ ենք, բայց հոգևոր հասկացողությունը դա շատ լուրջ հարց է, որի ես որևէ մեկի վրա չեմ կարա ասեմ, սա հոգևոր է, նա հոգևոր չի, նա հավատացյալ է։ Մենք փողոցում, շրջապատում, եթե հանկարծ ձեր հետ պատահած կլինի, մեկին արտահայտում ենք, ասում ենք անհավատներ, այս մարդիկ վիրավորվում են, նեղանում են, ասում են, ինչի քեզ պես հավատացյալ եմ ես։ Ես էլ հավատացյալ եմ։ Կարող է իր խաչը հանել, եղբոր ասացի իր մոմի մասին, վանքի մասին, իր տաճարի մասին խոսել, մենք այս մարդուն անհավատ ասել իրավունք չունենք։ Էս էլ է հավատացյալ, բայց հոգևոր լինելը մեկ բան է, հավատացյալ լինելը մեկ բան է։ Մեզ Աստված կատարյալ մարդ լինելու է պատրաստել, պատրաստում։ Կանչել է հավատացյալների, մեզ հոգևորներիս կատարյալ մարդ սարքելու։ Իսկ կատարելությունը սա շատ կարևորություն է մեր կյանքում։ Այդ ինը սյուները միասին մեզ կարող են հասցնել կատարելության։ Նրանցից որևէ մեկը դուրս եկավ իր տեղից, մեր կատարելությունը կորսվելու է։ Տերը օրհնի, քույրեր, եղբայրներ։ Եթե մի հատ հարց տամ, ասեմ, սիրելի եղբայրներ, քույրեր ջան, որը կուզեք, որ ավետարանչի գործի նմանվեք, ես հավատում եմ, մեծամասնությունը պիտի ասի Հովհաննես ավետարանիչին։ Հովհաննես ավետարանը կուզեի։ Ինչի՞, որովհետև Հովհաննես ավետարանը ներկայացնում է որպես Աստված Քրիստոսին։ Որևէ մեկը չի ուզում Ղուկաս ավետարանին նմանվի, չի ուզում Մարկոսին նմանվի, այլ այդ մարդու ուզածը մեկ բան է՝ նմանվել Հովհաննու ավետարանին։ Բայց մոռանում ենք, որ այդ չորս հատկությունները կար Տեր Հիսուսի մեջ։ Այդ բոլոր կյանքի հատկությունները եւ օրինակները կար մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի մեջ։ Տերը օրհնի, սիրելի եղբայրներ, քույրեր, թող Աստված օգնական լինի, Սուրբ Հոգով մեզ լցնի, տա իմաստություն եւ լուսավորի մեր հոգու աշխարհը։ Մենք այսօր ունենք սրա կարիքը, քույրեր, եղբայրներ։ Ունենք այդ սյուների հետ հաղորդակցվելու կարիք, այդ կապերի հետ մեկանալու, որպեսզի մենք ամենքս կատարյալ մարդ լինենք Հիսուս Քրիստոսով։ Աստված օրհնի եւ ողորմություն անի։ Ամեն։